Սահմանադրական հանրաքվեն ուղեկցվեց շատ ավելի մեծ թվով ու ավելի կոպիտ խախտումներով, քան սպասվում էր, նշում է Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի փոխտնօրեն Սոնա Այվազյանը, ամփոփելով քաղաքացի դիտորդ դիտորդական առաքելություն իրականացրած նախաձեռնության ամփոփիչ զեկույցը։ Հանրաքվեն իր այդ խախտումներով, բռնություններով, լցոնումների մեծ ծավալներով, վարչական ռեսուրսի չարաշահմամբ որևէ կերպ չի կարելի համարել կայացած եւ լեգիտիմ հանրաքվե, եւ ոչ գործընթացը, ոչ դրա արդյունքները չեն կարող մեր կողմից համարվել լեգիտիմ, եւ դրանք որևէ կերպ չեն համապատասխանում Վենետիկի հանձնաժողովի լավ պրակտիկայի այդ ուղեցույցի որևէ կետին ըստ էության, որովհետեւ ոչ մի կետով սկսած հանրաքվեի մասին օրենքի փոփոխության ուշ լինելով, հավասար պայմաններով, հավասար քարոշության հնարավորություններով, ողոքակման դիտորդության արդյունավետ հնարավորություններով, որևէ կետով այս հանրաքվեն իր կազմակերպմամբ եւ անցկացմամբ չի համապատասխանել այդ կանոններին։ Հելսինկիան քաղաքացիական ասամբլեայի վանաձորի գրասենյակի ղեկավար Արթուր Սաքունցը փաստում է, իշխանության կողմից չի նկատել համապատասխան արձագանք կամ առավել եւս որևէ գործողություն ահազանգված խախտումների ուղղությամբ աշխատելու վերաբերյալ։ Բացարձակ անգործություն այդ օրը հեղեղված բոլոր խախտումների, հա, ֆոնի վրա չկար մի փաստ, որ կարող է նույն իշխանությունը հղում կատարի, որ այս սեփական նախաձեռնությամբ այսինչ խախտումը կանխարգելվել է, կամ այսինչ գործողությունը, որ ուղղված է եղել ընտրական գործընթացի խաթարմանը, իրենք կարողացել են կանխել, եւ դա որպես մի օրինակ գոնե բերեն։ Չկա այդպիսի բան։ Խոսելով հարուցված քրեական գործերի վերաբերյալ, Սաքունցը նկատեց, հարուցվել է 70-ից ավելի քրեական գործեր, սակայն որևէ ընտրատեղամասում վերահաշվարկ չի կատարվել։ Սա Սաքունցի խոսում է ընտրախախտումների համակարգված լինելու մասին։ Հանրաքվեին նախաձեռնողը, սահմանության այս փոփոխությունների նախաձեռնողը, ի սկզբանե, որի մասին բավական լավ ներկայացված է, նախադրսևորել են այսպիսի դիրքորոշում. ամեն գնով ունենալ փոփոխված կամ այդ նոր սահմանադրությունն ասվածը, թե ինչ գնով, արդեն մենք ասում ենք, թե ինչ գնով, իրենց չել հետարքրում մեծ առումով այդ անպատասխանատու այդ վերաբերմունքը։ Արթուր Հովանեսյան, Մարաթ Հովանեսյան, Առաջին լրատվական։